Mr. President, just a few days ago, there were peace talks in Brussels over the Nagorno-Karabakh region. The European Council President, Charles Michel, who was also there, said that there had been tangible progress in those peace talks. How optimistic are you that this time around these talks can bring a lasting peace? Մենք մեծ սպասելիքներ ունենք այդ հանդիպումներից, արդեն երրորդ հանդիպումն է տեղի ունեցել, եւ մենք ուղղակի իսկապես ցանկանում ենք մեր հարևանների հետ բարեդրացական հարաբերությունները վերականգնել կամ հաստատել, եւ այդ առումով այն ինչ որ արվում է Եվրոմիությունը եւ հանձինս Շարլ Միշելի հնարավորություն է ստեղծում Ադրբեջանի նախագահի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի հանդիպումների, դա իսկապես մեզ լավատեսության է տրամադրում եւ մենք համոզված ենք, որ նման հանդիպումներ իսկապես արդյունք կտան։ Դժվար են լինելու, դա էլ է մեզ համար հասկանալի, դժվար է, որովհետեւ երկարաժամկետ կոնֆլիկտ է եւ այդ երկարաժամկետ կոնֆլիկտը մեկ կամ երկու հանդիպումների արդյունքում չի կարող լուծվել, բայց լավատես ենք նրանով, որ պետք է խոսել իրար հետ եւ այդ հարթակը պետք է օգտագործել եւ ցանկացած հարթակ, որտեղ հնարավոր է քննարկել կոնֆլիկտի լուծման հնարավոր ուղիներ փնտրել, մենք օգտագործելու ենք։ Within Armenia, there have been protests against these peace talks, and protesters accuse the Armenian Prime Minister Nikol Pashinyan of trying to give away part of Armenian territory, essentially. How likely is it that these protests, these significant protests, can derail the peace process? Չմոռանանք, որ Հայաստանը ժողովրդավարական երկիր է եւ մարդկանց արտահայտելու իրավունքի սահմանափակումներ մենք լրացուցիչ չենք կարող մտցնել եւ չենք էլ անելու։ Ուղղակի մարդկանց հետ մենք պետք է աշխատենք, մեր քաղաքացիների հասարակության հետ մենք աշխատելու, պետք է շարունակենք աշխատել, իրենց ներկայացնենք այն ճանապարհները, որով մենք փորձում ենք լուծել Լեռնային Ղարաբաղի հարցը խնդիրը։ Եվ պետք է նաեւ մանրամասն բացատրել, որ այդտեղ հողանձնելու կամ տարածքների Հայաստանի Հանրապետության տարածքների փոփոխության խնդիր չկա։ Խնդիրը միայն կայանում է նրանում, որ մենք իսկապես ուզում ենք Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագրի ստորագրել եւ այդ համաձայնագրի ստորագրման մեջ ընդգրկել բոլոր այն խրթին հարցերը, որ կան այսօր մեր երկու երկրների համար եւ միաժամանակ իհարկե մեզ համար շատ կարեւոր է լուծել Լեռնային Ղարաբաղում ապրող մեր հայրենակիցների ապրելու, անվտանգ ապրելու իրավունքը։ Եվ այս հարցն է, որ կարծում եմ ավելի ժամանակատար է լինելու, եւ մենք կարծում ենք, որ մեր քաղաքացիները ականջալուր կլինեն։ The most recent tensions in the region of Nagorno-Karabakh did happen right after the war in Ukraine began. Is there a link between the two at all? Մենք կապ տեսնում ենք դրա մեջ, մենք հիմա թույլ ենք տալիս այդպիսի եզրակացություն անել, որովհետև երբ որ փորձում ենք հասկանալ ինչու Ադրբեջանը հենց հիմա սկսեց ակտիվ նորից գործողություններ, միջամտություններ, նույնիսկ դժվարություններ ստեղծել, այնտեղ գազատարը պայթեցվեց եւ ձմռան ցուրտ այդ ժամանակաշրջանին, ձմռան վերջներ գարնան սկիզբ Ստեփանակերտում քաղաքային միջավայր ջերուցումը անջատվեց եւ մարդիկ հնարավորություն չունեին տաքանալու։ Մենք որոշ վերլուծություններ, որոշ տեղեկություններ ունենալով հանդերձ եկանք այն եզրակացության, որ սա պատահական չի եւ միգուցե հնարավորություն է ստեղծում ուշադրությունը հաշվի առնելով ուկրաինական ճգնաժամը, որ բոլորի ուշադրությունը դեպի այդ ճգնաժամն եւ առիթը օգտագործել, ինչու՞ չէ նաեւ շարունակել այն գործը, որը սկսվել էր 2020 թվականի սեպտեմբերին, եւ համեմատություններ մենք անցկացրեցինք այն պատերազմի եւ փետրվարյան այս տարվա իրադարձությունների շատ այդ առումով նման էին, այն ժամանակ էլ աշխարհը զբաղված էր, ամեն մեկը իր խնդիրը ուներ, COVID-ը դեռևս ավարտված չէր, Ամերիկայի Միացյալ Նահանգները զբաղված էին ընտրություններով, ամեն մի երկիր իր ներքին խնդիրները ուներ եւ առիթը օգտագործվեց, որպեսզի պատերազմ սկսվեր եւ դա էր պատճառը, համոզված եմ, որ այն միջազգային մեր կոչը, որ ուղղվեց միջազգային հանրությանը տարբեր երկրների, արձագանք գտավ, շատ դիմեցին իհարկե եւ Ֆրանսիան եւ Ամերիկան պատերազմը դադարեցնելու, բայց իրականում դա իրականություն չդարձավ։ Եվ մենք կարողացանք ամենայն դեպս ռուս խաղաղապահներին ներկայացնել փաստերը, որ ադրբեջանցիները խախտել են պայմանավորվածությունները, նույնը նաև մենք ներկայացրեցինք Եվրոմիությանը, ամերիկացիներին, Միսկի խմբին, որ ադրբեջանցիները իր պայմանավորվածությունները չեն խախտում,
նրանք ցանկանում են շարունակել հայ ազգաբնակչությանը տեղահանել ստիպողաբար իրենց բնակավայրերից եւ որոշ տեղերում դա նույնիսկ ստացվեց, բայց մենք կարողացանք նաեւ կանգնեցնել Ադրբեջանի այդ գործունեությունը եւ հիմա նորից պետք է ուղղակի ուրախությամբ կամ հույսով ասել, որ դրանից հետո այդ հանդիպումները, որոնք տեղի են ունեցել երկու երկրների ղեկավարների մեջ, դա մեզ հույս է տալիս, որ այլևս այդպիսի փորձ չի կատարվի. Now, Armenia is also a member of the Collective Security Treaty Organization, which is a Russia-led security pact, mutual security pact for mutual defense. And recently, Armenia was one of the countries that sent troops, for example, to help and to defend in Kazakhstan on the request of the president there. That was the first time that had happened since that pact was actually, formed in 1994. Is there any concern within Armenia that Russia could make a similar request over the conflict in Ukraine? Հասկանալի է անհանգստությունը եւ մենք որոշակի պարտավորություններ ունենք այն միջազգային կազմակերպությունների նկատմամբ, որի անդամ ենք, դա լինի ODKB-ն, դա լինի այլ միջազգային կազմակերպություններ, դա դեպքում մենք պարտավորություն ունենք եւ այդ պարտավորությունների շրջանակներում մենք պարտավորություն ենք կատարել, որոշումը ընդունենք մենք, այսինքն Հայաստանի Հանրապետությունն է ընդունել։ Եվ տվյալ երկրում այն երկրները, ովքեր մասնակցել են Ղազախստանում տեղի ունեցող իրադարձությունների իրադարձությունների հետ կապված այնտեղ ներկա գտնվելուն, ամեն մի երկիր ինքն է որոշել։ Եվ այս դեպքում անհանգստությունը կարծում եմ կարելի է փարատել, որովհետև ի վերջո Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն է, ինքը ավելի թեկուզ եւ առաջարկություններ կարող են լինել, տեսականորեն կարող են լինել, բայց որոշումը ընդունողը մենք ենք լինելու եւ մենք շատ լավ գիտենք, հասկանում ենք ինչ է դա նշանակում։ Ուկրաինական կոնֆլիկտի քաղաքական լուծումը մոտենում է իր հանգուցալուծմանը։ Ես այդպիսի հույս ունեմ համենայն դեպս եւ այդպես եմ նաեւ ցանկանում, որովհետեւ այս ամենի վերջը միայն դա է, լինելու քաղաքական լուծում պետք է լինի եւ Հայաստանի Հանրապետությունը որևիցե ձևով այլ երկրներում ռազմական գործողությունների մասնակցելու հրավերք չի ստանա կամ չի ունենա։ Չմոռանանք, որ նաեւ Հայաստանը այլ խաղաղապահ միսիաներով մասնակցել է եւ Աֆղանստանում, եւ Սիրիայում, այսինքն տարբեր եւ եթե չեմ սխալվում Լիբանանում, մենք եղել ենք Գերմանիայի զորախմբի կազմում Աֆղանստանում եւ այնտեղ հատուկ էլի միսիա ենք կատարել, ականազերծման աշխատանքներին ենք մասնակցել, այսինքն մենք առաջի դեպքը չի, որ որպես երկիր մասնակցում ենք խաղաղապահ գործունեության մեր երկրից դուրս զորք ուղարկելով։ Կարծում եմ, որ շատ երկրների մոտ դա սովորական գործընթաց է, եթե որևէ երկիր կարիք ունի օգնության, եթե այդ օգնությունը կարող ենք ցուցաբերել մենք եւ դա խաղաղ նպատակ է հետապնդում, ինչու չանենք։ Ռազմականը այլ է եւ դա այլ մոտեցում է պահանջում, կարծում եմ առաջ չընկնենք, ես չեմ սիրում այդ հարցերում ընդհանրապես կանխամտածվածություն ինչ որ ցուցաբերել կամ գուշակություններ անել, ուղղակի կուզեի, որ մենք միշտ խաղաղ նպատակներով երկրներ այցելենք, խաղաղ նպատակներով երկրների հետ հարաբերվենք, մնացածը խուսափենք որևիցե ձևով կոնֆլիկտ ունենալուց կամ այլ նպատակներ ունենալով իրար հետ գործ ունենալ։ We are here at the World Economic Forum, of course, so I want to talk a little bit about investment as well in Armenia. First of all, Armenia wants to present itself as perhaps becoming a new Silicon Valley in the former Soviet Union, and also it's coming out of this economic crisis due to the pandemic. What sort of investment are you hoping for here at the World Economic Forum in Davos? IT բնագավառում դա հաջողվել է։ Եվ մենք ունենք իսկապես այսպես դինամիկ զարգացող մի բնագավառ, որտեղ ընդգրկված են 35-ից 40 հազար մարդ եւ մենք ակնկալում ենք, որ ավելի շատ, որոնք ստանում են բավականին բարձր աշխատավարձ եւ այդտեղ ներդրողների ցանկությունները մեծ է, բայց մենք ցանկանում ենք բարձր տեխնոլոգիական տնտեսություն ունենալ, որովհետև այն ինչ որ ծրագրային
ծրագրավորման հիման վրա է, այսպես ասեմ, բիզնես որպես այդպես, դա բավարար չէ։ Մենք պետք է կոնկրետ արտադրանք տալ։ Եվ այդ արտադրանք տալու համար մենք պետք է իսկապես ունենանք բարձր տեխնոլոգիաներ։ Լինի դա գյուղատնտեսություն, լինի դա բժշկություն, լինի դա դեղագործություն, լինի արդյունաբերության տարբեր ճյուղեր, տեքստիլ, թեթև կամ սարքաշինություն կամ էլեկտրոտեխնիկա։ Մենք պետք է երկրի զարգացման այլ հնարավորություն չունենք։ Մենք չենք կարող փոքր ռեսուրսներն օգտագործել անարդյունավետ աշխատանքի մեջ։ Մենք պետք է բարձրացնենք մեր աշխատանքի արդյունավետությունը, իսկ դա նորից նոր տեխնոլոգիա է։ Այսօր Հայաստանը գյուղատնտեսության մեջ մեծ հաջողություններ է արձանագրում, դրանք պայմանավորված են նոր տեխնոլոգիաներով։ Եվ մեր գյուղատնտեսության մեջ ներդրողները դա շատ լավ հասկացել են եւ լրջագույն գումարներ են ներդնում եւ մեր այսօրվա գյուղատնտեսական արտադրանքը իսկապես արտահանելի է։ Mr. President, thank you very much. Thank you very much. Many countries in the world that are in the process